մոտի, մոտի, մոտի։ Գնա։ Սա մեր դիմում։ Գոհար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գոհար։ Մեզ ժողովուրդ թողեք աշխատենք, էլի, ես աթոռը մի հատ վերցնեմ, հա։ Հետ եկեք, էլի։ Դռնը հետ եկեք։ Հա, ինչքան վերցրեց, վերցրեց։ Գոհար։ Հետ եկեք, Սեդա, նա Գոհարին ձև։ Ժողովուրդ, բոլորս հետ եք։ Հետո։ Ժողովուրդ, ինձ արեք մենք էլ աշխատենք, էլի, ստացեք ամենքը։ Հաստատված, հա։ Այո, նոտարական վավերացում։ Շատ լավ։ Սա համաժողովի որոշումն է, կուսակցության ամբողջ ցուցակը հաստատելու վերաբերող։ Հա։ Ընտրական Առաջի 30-ի առանձին ցուցակ չունեք։ Ոչ, որովհետև ամբողջ Ունեք ցուցակն է ամբողջի հաստատվում։ ցուցակ։ Այո։ Շատ լավ։ Հա, սա էլ է որոշում, մենք ուղղակի ամեն ինչից երկու օրինակ ենք ապահովության համար բերել։ Սա ընտրական ցուցակն է, բոլոր էջերը ստորագրված և կնքված կուսակցության վարչության նախագահի կողմից։ Ես տեղյակ եմ, որ դուք էլեկտրոնային տարբերակն եք ինձ ընդունում, հետևաբար չեմ կարծում, որ դա է ձեզ համար հիմք հանդիսանալու։ Եվ սա անդորրագիրն է, 7.5 միլիոն դրամ ընտրագրավ վճարելու վերաբերյալ։ Բարի։ Հիմա տալիս ենք արդեն թեկնածուների Թեկնածուների, հա, սա ուղղակի կթերթենք, մենք հետո արդեն կնայենք, էլի։ Խնդրեմ, այս Այս տանը։ Այո, հերթականությամբ բոլոր թեկնածուների փաստաթղթերը դրված են։ 101-ից 200։ Մի բան պիտի խնդրենք ձեզ, ձեր լիազորներից, մենք խնդրում ենք կուսակցություններին ասել, թե ով է պուբլիկ աշխատում, որովհետև մեզնից ուզում են ցանկեր կամ հեռախոսահամարներ, լրագրողները, դիտորդները, որպեսզի կապնվեն։ Դրա համար մենք հարցնում ենք բոլոր կուսակցություններից, երեք լիազորների, ում տվյալներն ենք մենք տալիս պուբլիկ։ Իմը փոխանցում։ Ձերը փոխանցում։ Եթե այնպիսի հարց լինի, որին պետք է պատասխանի տիկին Մանավազյանը, ես կփոխանցեմ իրեն։ Մյուս բանը, որ ուզում ենք ձեզ ասել, 5 քառակուսի մետր գերազանցող վահանակների հայտերը այս նույն ժամանակահատվածում է, մինչև ապրիլի 23-ը, եթե չեք բերել, Հա, շատ լավ։ նկատի ունեցեք, էլեկտրոնային գործիքով է դա արվում, և նաև մենք նախնական հանդիպման մասին օրը զրուցել ենք, բայց ուզում ենք ասել ես այստեղ, նաև լրագրողներն են այստեղ, որ այս անգամ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կազմակերպում է կուսակցությունների համար զբաղված անձանց ուսուցանողների ուսուցում և կխնդրենք ոչ ուշ քան մինչև ապրիլի 25-ը ներկայացնել ձեր թեկնածուների ցանկը, նրանց հեռախոսի համարները և email-ները։ Շատ լավ, սիրով, անպայման Իհարկե մենք իրականացնում ենք, բայց լրացուցիչ օժանդակությունը չի խանգարում, որովհետև դա մեր առաջարկն է, որպես օգնություն բոլոր կուսակցություններին, որ մենք այսպիսի կիսաանեկդոտ ունենք, ասում ենք, լավ կլինի, բոլորը նույն ընտրական օրենսգիրքը սովորեն, ու երբեմն քանի որ կուսակցությունները վարձում են կամ իրենց անդամներից լինում են մարդիկ, որոնք օրինակ վերջի փոփոխություններին ծանոթ չեն կամ այլ ընտրության ժամանակ են եղել թրեյներ, օրինակ թիմ եւ ԱԺ ընտրությունները, հատկապես հենց վստահված անձանց համար տարբեր իրավունքներ է սահմանում եւ այլն։ Դրա համար դա մեր օգնությունն է ձեզ, բոլոր կուսակցություններին, ընդ որում դա անում է միջազգային գործընկերների հետ։ Մենք ասելիք ունենք, իսկ դուք մեզ հարցեր ունեք։ Այդ պայծառ չէ, չունենք հարցեր։ Եթե լինեն, ինչա պատահել։ Մի հատ հարց ունենք, մենք առաջին ենք անցնում։ Այո, դուք հաղթեցիք մեր սպասելիքները։ Չէ, մտածում ենք բոլորը առաջին օրն են բերում։ Չէ, իրականում մենք շատ վաղուց ենք այս պրոցեսի նախապատրաստում, նույնիսկ կարող ենք առաջի օրը բերել։ Այո։ Բայց մտածեցինք։ Խնայեցիք։ Մտածեցինք, որ կարող է դուք պատրաստ չլինեք առաջին օրը ընդունելու։ Ուժերը միշտ վերջի օրը, վերջի ժամին գալիս են ստեղ հերթ ձեր գործը հեշտացնում ենք դրա համար։ Ու մեր համար դա ծանրաբեռնվածություն է առաջացնում, այնպես որ շնորհակալություն, որ այսպիսի հանգիստ օր եք բերել։ Մենք կնայենք բոլոր փաստաթղթերը ավելի մանրամասն, արդեն ձեր դիմում եղած է, մինչև ժամը 16:00 պիտի մուտք լիներ, 18:00-ին ուղարկեցին հետ։ Ձեր համարը տալիս ենք հրապարակային, եթե կարիք կա, ձեր համար ձեր email-ը, եթե դուք հարցեր չունեք, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Եթե տեխնիկական հարցերով լինեն հարցեր, նորից Փաստաթղթերի հետ կապված, չէ, բան, Ավիգիլյանի այդ հեռարձակման ծրագիրը ձեր որպես user քաղաքական ուժերի թեկնածուներ։ Էլի տիկին Ինձ ասեք, եթե հա, բան չլինի, ես կվերադառնամ։ Սրանցից տեխնիկական եթե հարցեր լինի, արդեն նոր բանից նախատեսեք, մենք կամ համակարգի փոխենք։ Հա, չտեղյակ ենք, դա տեղյակ ենք։ Այո, այո, կապվեք, ես արդեն ըստ պատշաճության կվերահասցեագրեմ, եթե դրա կարիքը լինի, էլի, եթե լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։